հասցնեն կմիանան։ Եթե ձեր մայրիկները, ծանոթները ձեր կողքին են, շատ լավ, թող լինեն, թող իրենք լինեն, թող մասնակցեն, եթե ուզում են մասնակցել, ինձ թվում է շատ լավ բան կլինի։ Նանոր Տիգրանի հետ հետո էլ խոսելու բան ունեմ, երեխեք այդ բանի Սասունցի Դավթի առիթով չթթվի վրա ներս դրանենք։ Իսկ հիմա եկեք սկսենք, հա, եկեք սկսենք, բան չմնա։ Նանորը ոնց որ թե բացեց, ասեց այո, չէ՞։ Հա։ Դե եկեք առաջինը հենց Նանորից էլ սկսենք, լավ։ Նանորին բոլորը ճանաչում են, բոլորը ճանաչում եք, չէ՞ Նանորին։ Ես երբ որ Նանորին նոր էի հայտնան բերել, ում ասես հարցնում է, ասում է, գիտեք, մի հատ Նանոր կա, գիտեք, մի հատ նա, հետո պարզվեց, որ մենակ ես եմ նոր հայտնան բերել, Նանորին բոլորը ճանաչում են։ Բայց տեսնենք Նանորի ձեռքբերումները ինքը ինչն է համարում ձեռքբերում, որովհետև մենք շատ բան ենք համարում իր համար ձեռքբերում, իսկ ինքը ինչ է համարում։ Նանջան, խոսքը քեզ, սկսիր խոսել։ Նախ ողջույն բոլորին, շնորհակալ եմ, որ բոլորդ միացել եք։ Ես ասեմ, որ երբ ընկեր Հասմիկը առաջին անգամ նախագիծը ներկայացրեց, ես համառորեն պնդում էի, որ ես այս տարի ընդհանրապես չեմ աշխատել եւ արդյունավետություն այդքան էլ չեմ ունեցել։ Ու ցավոք, մինչեւ այս 3 ամիսը դեռ ես այդ մտքին էի, բայց վերջապես հասկացա, որ նախագիծը նրա մասին չէ, թե ինչքան գիրք եմ կարդացել կամ ինչքան վերլուծություն եմ արել, այլ ինչ փորձառությունների միջով եմ անցել եւ ինչ բարդություններ եմ հաղթարել եւ ինչ եմ ինձնից այդ ամեն ինչից վերցրել։ Նախ ասեմ, որ առաջին կիսամյակն ու երկրորդ կիսամյակի ձեռքբերումները իրենց բնույթով իրարից տարբերվում են։ Առաջին կիսամյակում ավելի փորձառություններ եւ բարդություններ եմ հաղթահարել, իսկ երկրորդ կիսամյակն ավելի բացահայտումների շրջան էր։ Սկսեմ հենց ճամփորդություններից, նախ բոլորն էլ շատ ուսուցողական են եւ հաստատ համարվում են ձեռքբերում, բայց հենց հատուկ ուզում եմ առանձնացնել դեպի Իրան ճամփորդությունը, քանի որ տարիներ էր, ինչ ուզում էի այս ճամփորդությունը իրականություն դառնար եւ վերջապես հոկտեմբերի վերջին այս ճամփորդությունը կատարեցինք եւ մեծ բացահայտում էր ինձ համար Սպահանը ու հենց գագաթնակետներ ճամփորդության ինձ համար։ Այս տարվա ընթացքում ասմունքային նախագծեր ենք նաև իրականացրել Լորկա եւ Վիթսերունդ ու քանի որ հենց ես ունեմ խնդիրներ հանրության առջև խոսելու մեջ, ինչ որ չափով հաղթահարվեց այդ վարժույթը եւ բացի որ իմ մեջ այդ կոմպլեքսը հաղթահարեցի, նաև մի նոր սեր ու հետաքրքրություն առաջացավ դեպի ասմունք։ Այս տարի նաև Ինգայի հետ փոխեցինք։ Նան քեզ մի բան ընդհատեմ, կներես չմոռանաս ոչ մի բան, գիտես, ես երբ որ ջղայնանում եմ, իսկ սենց հաճախ է լինում, որովհետև դու հատ գրում ես, մեկ էլ բոլորը միասին պատասխանում են երեխեքը, ու դու չգիտես հիմա որ մեկին պատասխանես, ու շատ լարված ես լինում, չէ՞։ Ես բոլոր գործերը թողնում եմ ու լսում եմ քո ձայնագրությունները իմիջիայլոց։ Ու ամենից շատ բանին, այդ վերջինը որ թարգմանել է իր անունը մոռացա ինչ էր անունը։ Ալիշանը, վերջինը Ալիշանը, այդ Կոմիտասի մասինը, բախ ոչ, տվեք ինձ, ու քո ասմունքը շատ յուրօրինակ, բոլորինը դա յուրօրինակ, ու զարմանում եմ ինչ աստիճանի մարդ ասմունքի մեջ կարա իր անհատականությունը դրսևորի, ամեն անգամ զարմանում եմ, ամեն անգամ, ամեն լսելիս, մի անգամ ես չէ ձայնագրում, բայց ամեն անգամ լսում եմ, ամեն անգամ չէ, պարզա որ մի անգամ պարզա, բայց դու հասել ես այդ էֆեկտին, որը խաղաղացնում է, հանգստացնում է։ Ու գիտեք, ձայնագրության մեջ մի բան ասեմ, որ ամեն մի ձայնագրությունը, որ ամեն անգամ փորձ էի անում, ուզում էի ավելի լավը լիներ այն հաջորդից։ Բրավո, դու հասել ես դրան, իսկապես հասել ես։ Էլ հասան։ Ակներես որ ընդհատեց։ Այս տարի նաև Ինգայի հետ փորձեցինք թարգմանել ու ներկայացնել կրթահամալիրը Արգենտինայի դեսպանին, որից թվում է շատ կարևոր փորձառություն էր, քանի որ հենց լեզվի առումով մենք չենք հասկանում, մենք ինչ մակարդակի վրա ենք, մինչև ինչ որ մարդու հետ չենք խոսում, ով այդ լեզվի կրող է եւ գերազանց տիրապետում է։
Նանջան, որովհետև լսողները կարող են շատ լինել ու չիմանալ, որ դուք թարգմանում եք Ինգայի հետ իսպաներեն։ Հայերենից թարգմանում եք իսպաներեն, ես ճիշտ հասկացա։ Ավելի շատ ինձ հայերենից բաներ թարգմանում, իսկ ու նաև այս մի քանի շաբաթը Itfining-ին ենք մասնակցում իսպաներենով։ Բայց դեռ մի քանի առաջադրանք են կատարել, դրա համար դեռ այդ սկզբի պահերում ենք, բայց շատ հետաքրքիր։ Ահա, Technovation-ը այս ճիշտ ամեն տարի էլ մասնակցում ենք այս Technovation-ին, բայց այս տարվան ուզում եմ առանձնացնել, քանի որ շատ նուրբ թեմա էինք ընտրել ու դրա համար մասնագետների ենք լիքը հարցախեղ տարել ու աշխատանքը, քանի որ ձևաչափը փոխվել էր այս տարվա, աշխատանքը մի քիչ ավելի բարդացվել էր եւ ամբողջովին on-line հարթակում ենք իրականացրել։ Երկրորդ կիսամյակում ելնելով ստեղծված իրավիճակից ավելի ժամանակ եմ ունեցել վրանայելու իմ արած չարածը եւ ինձ բացահայտելու ժամանակ տվեց։ Մենք օրինակ դպրոցում ինքնակրթությունը շատ են կարևորում, բայց ինձ թվում է նոր եմ հասկացել, թե ինչքան բարդ հասկացողություն է ինքնակրթությունը, քանի որ դպրոցում օրինակ մոտիվացիա ստանալը շատ հեշտ է հենց ինձ համար, իսկ այս 3 ամսվա ընթացքում շատ դժվար էր ու սկզբում այդպես աստիճանաբար հասկացա, թե ինչ մեթոդներն են իմ վրա աշխատում, ինչ փոքր դետալներով կարող եմ հավաստիացնել, որ օրս արդյունավետ կլինի։ Դա ձեռքբերում եմ մեզ համարում։ Ու այս մի քանի ամիսը հիանալի ժամանակ է նոր հմտություններ ու նոր ինֆորմացիա գիտելիք ստանալու համար։ Քանի որ ժամանակի սահմանափակում չկար, դա նպաստում էր հենց ինքնակրթությանս։ Մի քանի օրինակներ բերեմ, օրինակ մաթեմատիկայի դասընթացների ժամանակ, երբ վերջացնում էինք դասը, արդեն համ մոտիվացիա կար, համ ուղեղս ավելի թարմ էր ու նոր թեմաներ ավելի հեշտ էի ըմբռնում, նոր գաղափարներ ավելի հեշտ էի ըմբռնում։ Ամբողջ տարին ուզում էի ինչ-որ իլյուստրացիաների հետ կապված նոր ծրագրեր սովորեի ու այս վերջին 2 ամսվա ընթացքում նստեցի ու մի քանի հատ շատ լավ ծրագրեր սկսնակների համար գտա ու այդպես ընդհանրապես հմտություններ ձեռք բերելը շատ ավելի լավ ստացվեց այս 3 ամսվա ընթացքում։ Ուզում եմ ամփոփեմ ինձ համար ամենամեծ ձեռքբերումով, ես սկզբից նշեցի, որ ընկեր Հասմիկը նախագիծը ներկայացրեց ու ես համոզում եմ ընկեր Հասմիկին, որ իրականում այդքան էլ արդյունավետ չեմ եղել ու ավելի շատ կարող էի անեի։ Ու չգիտեմ ճիշտ ասած ոնց բացատրեմ այդ զգացումը, որ ես գիտակցում էի, որ բնականաբար ունեմ ինչ-որ չափի ձեռքբերումներ, բայց ներսից ինչ-որ մեկը ոնց որ ասեր, որ չէ, դու այդքան էլ չես աշխատել այս տարի։ Ու այսինքն ես գիտակցում էի, բայց ես չէի զգում լիովին։ Ու եթե ես այս պրեզենտացիան մի 3 ամիս առաջ անեի, ինձ թվում է այդքան էլ անկեղծ չէր ստացվի։ Իսկ կարանտինը ժամանակ տվեց մտածելու, վերանայելու ու անկեղծորեն գնահատելու իմ արածն ու չարածը։ Ու ինձ համար ամենամեծ ձեռքբերումն էր այս տարվա ինձ թվում է։ Այո։ Մանր մունորները մի կողմ, երբ որ դու գնահատում ես քո կյանքը ու գնահատում ես նաև հաջորդ եկող ժամանակը, չէ՞։ Որովհետև անընդհատ գնահատելու անհրաժեշտություն լինելու է, ով է ուսուցիչը, որ գնահատի քեզ, կամ այդ ուսուցչի գնահատականը պաշտոնական բան է, հա, այն պաշտոնական հարաբերությունների նման է, դա մի կողմ դրած, իսկ դու ինչ վերցրիր, ու երբ որ դու ամեն անգամ արժևորում ես քո վերցրածը, դու սկսում ես քո կյանքն էլ գնահատել, այն հիշում եք, իջեք, երազներ, շանտ հիվանը, ունայնությամբ, այդ ունայնության փոսդ լցնում ես, ամեն անգամ երբ որ անդրադառնում ես, այդտեղ տեսնում ես, որ ունայն ինչի լցրել ես, ինչով ես լցրել, դու ես լցնելու, շատ լավ էր, նանորին հարցերը, վերջն անջան, վերջացրիր, նանորին հարցեր երեխեք, կամ արտահայտվել, ով կուզի, Եվ ջան, բան չես ուզում ասել, Եվա, Ուղղակի ապրին անորը, ապրես շատ լավ համեմես ներկայացրեցիր ամեն ինչ,
մի մտածի, որ մենք չենք հասկանա, ու ավելի շատ գրի, ինձ է գրի խոսանք, ու մի բան ասեմ, որ իմ ու Նանորի ամենաշատ քննարկած թեմաները այս դասերն են, կամ ոնց անենք, որ ճիշտ լինի, իրար շատ ենք օգնում այս հարցերում, ու շատ ուրախ եմ, ու Նանորը իրոք այն ընկերներից է, ով այս հարցերում կարա օգնի։ Ոնց եմ ուրախանում ես ես համար երեխեք, որ դուք իրար կարող եք օգնել, իրար կարոտել, իրար թեփթիփունք դառնում։ Հայ կապանում, որ բացի ուրիշ թեմաներից մենք նաև դասերի ժամանակ ենք կարում ինչ-որ բաներ քննարկենք ու իրար բացահայտենք ու այդպես ապրեսնան։ Մերսի ջան։ Այո, ընկերերինան, ողջույն ընկերերինան։ Ինչպես եք։ Եվ ասեմ, որ մեր նախագծերի մի մասն էլ մեր սովորողների մասնակցությամբ է իրականանում։ Ես ինչքան լսել եմ Նանորի մասին, ընկեր Ռուզանը անդադասում, եթե Նանորը իսպաներենի խմբում չլինի, խեղճ Նանորը, Նանոր ամենտեղ ակտիվ իր մասնակցությունը ունենում է, կեցեք Նանոր ջան։ Ու այդքանից հետո Նանորն ասում է, բայց ես ինչ եմ արել ախր հենց այդ։ Դերավա որ հիմա արդեն տենց չեմ մտածում։ Կեցես Նանջան, իհարկե արել ես։ Էլ երեխեք հարցեր կամ արտահայտվելու ցանկություն չկա։ Փոխանցենք խոսքը Տիգրանին, հա արդեն։ Տիգջան կմիանաս։ Նիսիրինա գիտեիք, որ Տիգրանը ընտրվել է խորհրդի անդամ։ Այո, Տիգրանը եւ Իլոնան։ Եվ Իլոնան։ Այո, եւ պատասխանատու, չէ, ես Իլոնային դաս չեմ տալիս, չեմ ճանաչում, բայց Տիգրանին գիտեմ, որ իհարկե սպասելիքները լուրջ են, շատ են, մեծ են եւ գիտեմ, որ ինքը տակից դուրս կգա անպայման։ Լսենք Տիգրանին, ասա Տիգրանն է ֆրանսերենի խմբից ընկեր Կարինեի թեփթիփունքն է։ Այո։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ միացել եք, ես հիմա իմ էկրանը share անեմ, որտեղ պրեզենտացիա եմ պատրաստել, հիմա, ահա, չկան երևում է ձեր մոտ արդեն։ Հենց հիմա չէ։ Ընկեր Հասմիկ ջան։ Հիմա երևաց, Այո, բայց ասում այդքան էլ մենք դպրոց ստեղծենք, մինչև աշակերտը չլինի, մենք ոնց որ թե բան չենք կարող անել, չէ՞։ Սկսեմ։ Մինչև այս պրեզենտացիան սարքելը իրականում ես գիտեի, որ ահագին բան եմ արել տարվա ընթացքում, բայց ընդհակառակը ես այս պրեզենտացիան սարքելուց մտածեցի, որ ես ավելի շատ կարայի ու քիչ եմ արել, բայց ամեն դեպքում հիմա ներկայացնում եմ, թե այնքանը ինչքանը որ հասցրել եմ անեմ, նախ սկսեմ հանրակրթությունից, որ Ներողություն, ում մոտ չի ում մոտ, Լիդիան չի լսում։ Լիդիանը, ես այդ Տիգրանի պրեզենտացիան չի բացվում։ Տիկ ինչ անի, որ պրեզենտացիա տերևա, իրա մոտ ինչ է կարողա փակ լինի, կներես Տիգրան ջան։ Հնարավոր է, որ դու Zoom-ում ստեղ բանում կներես Microsoft Teams-ում ստեղ ինչ-որ մեկին PIN ես արել ու դրա համար մենակ իրա բանն է երևում, իրա նկարն է երևում, ստեղից ամփին պետք է երևի։ Բանը չեն արել, ուրիշ բաներին բացում է, քո լոգոն է ցույց տալիս, ուրիշ բան։ Ոչինչ։ Okay, լավ, շարունակեմ։ Հանրակրթությունից ոչ ամեն ինչ եմ ներկայացնում, մենակ նրանք, որոնք որ ավելի մեծ ձեռքբերում եմ համարում, առաջինը հայոց լեզուն ու գրականությունն են, հայոց լեզվից նոր վարժություններ, թարգմանություններ, քերականական աշխատանքներ եմ արել, բայց այստեղ իմ մեծ ձեռքբերումը ավելի գրականության մեջ է, որովհետև ես նախորդ տարի անդադ խուսափում էի գրականությունից, չէի սիրում գրականությունը, այս տարի ավելի շատ եմ սկսել սիրել ու այդ երևի սկսվեց հենց թարգմանություններից, երբ որ ամերիկյան եւ անգլիական գրողներին էինք թարգմանում, կոնկրետ հստակ չեմ կարող ասեմ թե ինչից է, բայց այս տարի կարծում եմ դրանից էլ գրականությունը ավելի շատ եմ սկսել սիրել ու այդքան էլ չեմ խուսափում, հետո դրան էլի կանդրադառնամ մի փոքր ավելի ուշ։ Հաջորդը մաթեմատիկան է,
Մաթեմատիկան իմ խորացված առարկան է, դրա համար առանձնացրել եմ կոնկրետ անցել ենք մաթեմատիկական ինդուկցիա, հաջորդականության սահման, դիֆերենցիալ հաշիվ, կոմբինատորիկա եւ այլն։ Մի խոսքով նաեւ on-line տարբերակով շարունակում ենք ու մաթեմատիկան էլ եմ մեծ ձեռքբերում համարում, որովհետեւ այդ այն առարկանա, որը ինձ հետագայում պետք է գարում։ Հաջորդը ամենամեծ ձեռքբերումը երևի հանրակրթության դպրոցում ռոբոտաշինության խումբն է, որ սովորող սովորեցնող նախագծով արդեն որպես սովորեցնող 4-5-րդ դասարանցիներին ռոբոտաշինության իրանց ընտրության խումբն ենք դասավանդում, ասեմ, որ շատ դժվար է ու հնարավորություն է տալիս հասկանալ ուսուցիչներին Սկզբից սովորել ենք Scratch բլոկային ծրագրավորման լեզուն, որը նաև սովորացնում ենք ուսուցիչներին, որը մի քիչ ավելի բարդ է երեխաներին սովորացնելու դեպքում։ Հաջորդ ռոբոտներ ենք կառուցել, ծրագրավորել ենք ու ստեղ մի քանի տեսահոլովակ նույնիսկ ունեմ, որ մեր երեխաքի աշխատանքներից են։ Հիմա չգիտեմ կապը թույլ կտա, որ բացվեն վիդեոները, բայց ամեն դեպքում ռոբոտներից վիդեոներ են, ահա ներքևին են։ Դիք իսկ երեխեքը ոնց են քեզ վերաբերվում։ Ընկեր Տիգրան են ասում։ Ընկեր Տիգրան են ասում, ովքեր որ նոր են, իսկ բաները երեխեք կան, որ իմ փոքր եղբորն են ճանաչում, ու ես մի քանի անգամ որ պահագին գնացել էի B4-ից վերցնեի, հետո պետքա գնայինք տուն, տեղից տենց իմացել են իմ անունը ու էլ ոչ մի ձևով ընկեր Տիգրան չեն ասին։ Իսկ քեզ համար նշանակություն ունի, քեզ ոնց են դիմում։ Ոչ, նշանակություն չունի, սկզբից ես ուզում եմ, որ ինձ Տիգրան դիմեին, որովհետև ընկեր Տիգրանը տեսակ շատ տարօրինակ էր, բայց հետո դրանից հետո հասկացա, որ դիմելը ընդհանրապես հարց տալու կամ ինչ-որ բան ասելու համար պետքա ինչ-որ բառ լինի, անուն լինի, որ դիմեն։ Իրականում նշանակություն չունի, ինչ-որ մենակ նրա համար, որ ավելի լուրջ վերաբերվեն, որպես ուսուցիչ վերաբերվեն, կարան ընկեր Տիգրան ասեն, բայց ինձ այդքան էլ հիմա իմ համար արդեն այդքան էլ տարբերություն չկա։ Երևի իրենց համար էլ, որովհետև իրենք հասկացել են, որ դու լուրջ բան ես սովորեցնում։ Տիգրան ես, թե Տիգրան ես, նույն բանն է, չէ՞։ Շատ հետաքրքիր է, շատ։ Հաջորդի ձեռքբերումներից այս տարվա Թումոն եմ, իրականում Թումոյում ձեռքբերումներս այս տարվա ավելի քիչ են, քան նախորդ տարվանը, որովհետև արդեն իմ սիրած ոլորտը ավարտել եմ ծրագրավորումը, կայքերի ստեղծումը ու հիմա սկսել եմ ուրիշ ոլորտներ ուսումնասիրել, բայց հենց որ ասեցի նորից կանդրադառնամ գրականությանը, կարծում եմ, որ Թումոն էլ նշանակություն ունի, որ գրականությունը սկսել եմ սիրել, որովհետև արդեն ոնց որ հանեցի այդ տեխնիկական բաները ու մի քիչ ավելի ստեղծագործ դասընթացների սկսեցի մասնակցել ստեղծագրությանը, որտեղ պատմություններ ենք գրում ու սցենարներ ու ոնց որ այդտեղից էլ արդեն մի քիչ գրականությունը սկսեցի ավելի շատ սիրել։ Դրա համար կարծում եմ, որ Թումոն այդ առումով որոշ ոնց որ օգուտ ձեռքբերում է ինձ։ Հաջորդը գրաֆիկ դիզայնն է։ Գրաֆիկ դիզայնը հենց այս գրաֆիկական լոգոներ սարքել ու դիզայներ սարքել եմ սովորել, որ պրեզենտացիայում հենց այս ամեն ինչը որ սարքել եմ, այս բոլոր նշանները, բոլոր սլայդներում ամբողջությամբ ես եմ ստեղծել։ Հաջորդ ֆիլմերի ստեղծումն է, որը որ շատ միշտ հետաքրքրում է ու անդադ YouTube-ով տարբեր տեսահոլովակներ էին նայում, թե ոնց կարելի է ինչ-որ հետաքրքիր մոնտաժներ անել ու արդեն շատ ծրագրեր եմ սովորել։ Եվ ամենավերջինը, որ նորից վերադարձել տեխնոլոգիաներին, Ամերիկայի Yale համալսարանից արդիններ եկել ու Ruby on Rails դասընթաց էր անցկացնում, այդ դասընթացին եմ մասնակցել ու տենց հետաքրքիր կայք էինք սարքել Թումոյի թիմով, որ սրանք համարում եմ իմ Թումոյում ունեցած ձեռքբերումները։ Շատ լավ, դե ինչ է նշանակում Ruby on Rails։ Այդ ծրագրի անունն Ruby-ն ծրագրավորման լեզուն է, իսկ Rails-ը իր հատուկ ոնց որ հարթակա, որտեղ որ այդ ծրագրավորման լեզուն աշխատում է, դրա համար է տենց։ Իրանք բառերը նշանակություն ունեն, որոնք հիմա չեմ հիշում, բայց մի խոսքով իրանք ծրագրավորման տերմիններ են։ Ահա, լավ։ Այսինքն իրանք ծրագրավորում են սովորեցնում։ Այո։ Շատ լավ։ Այս այլ դուրս եմ, եւ թեկուզ ոչ կրթության ոլորտում,
Առաջինը IU Networks-ը 2017 թվականից է սկսվել ոնց որ կապ IU Networks-ի հետ։ Իհարկե չեմ համարում այս վերջին մի տարվա ձեռքբերում, որտեղ շուտ էր, բայց փոքրիկ առաջադրանք ստացա IU Networks-ից, որ ուղղակի ուղերս փորձեմ ծրագրավորման ոլորտում, ու դրանից 2 տարի հետո 2019-ի ամռանը արդեն ինձ առաջարկեցին սովորել նոր ծրագրավորման լեզու եւ նաեւ աշխատել UPay ծրագրի վեբկայքի վրա ու հաստատեցի ու ամեն օր ամռան բոլոր 90 օրերին գնում էի բացի շաբաթ կիրակից գնում էի ու աշխատում էի ու շատ նոր բաներ սովորեցի, նոր հետաքրքիր բաներ արեցի, իրենց team building-ի խաղերին մասնակցեցի, որոնք ամենահետաքրքիր բաներն էին, ու վերջում արդեն իրանք որպես խրախուսանք ինձ կանչեցին ու ասացին, որ քո ստեղծած ծրագիրը մեզ օգուտ տվել է մեր ընդհանուր պրոյեկտում, ու մենք դրա համար խրախուսական ինչ-որ գումար տանք, Հենց այդ IU Networks-ի հետ կապը։ Իսկ իհարկե դա ձեռքբերում է, իսկ քեզ նոր աշխատանք բան չեն առաջարկել, իրենք չեն առաջարկել։ Ինձ առաջարկեցին, որ ամռանից հետո էլ շարունակեմ իրանց հետ աշխատել, բայց արդեն մաման պապան ասացին, որ չէ, չես կարա դպրոց պետք է գնաս, ու տենց դրա համար մտածեցի շաբաթ կիրակի օրերը գոնեմ, բայց շաբաթ կիրակի էլ իրենց ոչ աշխատանքային օրերն էր, դրա համար չստացվեց, բայց պատրաստվում եմ նորից այս ամառ շարունակել։ Դեք, իսկ այս շրջանում, քանի որ ժամանակը մենք մի տեսակ հետաքրքիր բան ենք արել, չէ՞, սկզբում մեր դպրոցում հանեցինք պատերը, ֆիզիկական պատերը, իսկ հիմա հանել ենք արդեն ժամանակի միջի պատերը։ Այդ պատերը, որ հանել են, այդտեղը չի ավելացել քեզ համար, որ դու զբաղվես քո սիրած գործով, եւ ոչ միայն սիրած։ Ինձ թվում է դա նաեւ հեռանկարային գործ է քեզ համար աշխատանք ստեղծելու կամ նոր ճանապարհներ բացելու, տեսնելու, չէ՞։ Այո, հիմա շատ ժամանակ է տվել ու նոր ծրագրեր եմ ուսումնասիրել ու հենց Mind Center-ում, որը մի քիչ առաջ նշեցին, նախ ներկայացնում Mind Center-ի email-ի առաջին կապը, թե ոնց են իմ կապերը ստեղծվում ոնց որ կազմակերպությունների հետ, 2018-ին սեպտեմբերին, երբ որ մեր դպրոցի ռոբոտաշինության խումբն էինք անում, երեխեքից մեկը մի օր եկավ ու ասեց ընկեր Տիգրան, կարող եք ձեր հեռախոսի համարը տալ, իմ մայրիկն է ուզել, ես սկզբից զարմացա, չգիտեի ինչի համար ու մտածեցի հնարավոր է ինչ որ խնդիր առաջացել կամ տվեցի մի խոսքով հեռախոսի համարը եւ աշնանային արձակուրդներին զանգեցին Mind Center-ից ու ասացին բարև ձեզ, ես Հարութի մայրիկն եմ, Հարութը շատ հավանել ձեր դասավանդելը, ձեր դասավանդած ծրագիրը եւ մենք ուզում ենք որ մեր կենտրոնում նույն ծրագիրը դասավանդեք Տենց առաջին անգամ Mind Center-ում աշնանային արձակուրդներին դասավանդեցի Scratch-ը։ Գիտեին։ Հետո նույնը ինչը։ Գիտեին, որ դու աշակերտ ես։ Այո։ Այո, տենց։ Ձմեռային արձակուրդներին, գարնանային արձակուրդներին էլ դասավանդեցի, իսկ 2019-ին արդեն բացի IU Networks-ից նաև Mind Center-ում էի ամեն շաբաթական 2 օր առավոտյան ժամերին աշխատում, այնտեղ էլի Scratch էի շարունակում դասավանդել եւ հիմա ինքնամեկուսացման ընթացքում նոր ծրագրեր եմ բացահայտել եւ իրենք էլ առաջարկեցին դասընթացներ անել on-line տարբերակով ու իմ արդեն նոր բացահայտած ծրագրերը որոնք որ հասցրեցի այդ ժամանակի ձեր ասած ժամանակի ընթացքում այս ազատ ժամանակի ընթացքում ուսումնասիրել դրանք արդեն դասավանդում եմ on-line տարբերակով 3 խումբ ունեմ այս դրությամբ ու դեռ պատրաստվում եմ նաև 2020-ի ամռանը արդեն առաջարկը ստացել եմ Mind Center-ում էլի ամառային ճամբարը բացօթյա տարբերակով արդեն դասեր դասավանդել նոր ծրագրեր դեռ ավելի նոր ծրագրեր Բրավո, բրավո։ Տիկ, իսկ այդ Scratch-ը որն էր, կարող է ներ, որ դու մեզ էլ մի պահ որոշեցիր դու Շուշանը փորձում։ Իդեպ Շուշան է ուրաբա։ Շատ հետաքրքիր ծրագիր է, եթե ժամանակ լինի մեզ էլ սովորես, կամ եթե on-line անցկացնում ես, մեզ ներգրավի սուսպուս կնստենք, ոչ ոք չի իմանա, որ մենք մեծ ենք։ Հա? Ինչ ասեցիր դե։ Լավ, համեցեք։
Եվ հաջորդը փոքրիկ ձեռքբերում, շնորհակալ որ շատ կարևոր 2019-ի մարտին նախորդ տարին Ալենից մարտահրավեր ստացա ու ներբեռնեցի քայլերը հաշվող ծրագիրը ու այդ ծրագրով սկսեցի ավելի շատ քայլել, հնարավոր ամենտեղ որ գնում էի, եթե հնարավորություն ունեի ժամանակը թույլ էր տալիս, չէի ուշանա, եթե քայլելով գնայի, քայլելով էի գնում ու ամբողջ ամառվա ընթացքում առավոտյան շատ շուտ ժամը 6-ին 7-ին արթնանում էի, ոտքով գնում էի Mind Center ժամը 9-ին հասնում էի, հետո ժամը 11-ին վերջանում էր Mind Center-ը, ոտքով գնում էի IU Networks, ժամը 12-ին հասնում էի IU Networks ու դրանից հետո ժամը 7-ին երեկոյան դուրս էի գալիս 8:30 հետ էի գալիս տուն ու օրվա ընթացքում 25000 քայլ մոտավորապես արդեն լինում էր ու այդ քայլերը սկիզբից մտածում էի որ հոգնածուցիչ կլինի չեմ կարողանա բայց այն օրերը որ ուշ էի արթնանում կամ ժամանակ պետքա շուտ ինչ որտեղ հասնեի ավտոբուսով էի գնում այդ օրերը ավելի հոգնած էի հետո տուն գալիս քան երբ որ քայլելով էի գնում չգիտեմ ինչի հետ էր կապված Բրավո շատ հետաքրքիր պատմություն որ ամեն անգամ հետ էի գալիս տուն երեկոյան Գեբյան փողոցում այդ ամենավերջին հատվածում մի հատ տենց տեղ կար խանութ էր թե ինչ էր միշտ տեղ դրա մոտ կանգառում սպասում էին մի հնդիկ երեխա ու մեկ էլ իր մայրը ամեն անգամ իրենց հետ տեսնում այդ երեխան սեդին ձեռքով էր անում տենց երեխան ամեն անգամ տուն հետ գնալուց այդ երեխու հետ էի շփվում ու այդ ձեռքերին համարում, որովհետև ես մինչև այդ հնդիկներին ահավոր ձևի չէի սիրում, որովհետև նոր հնդիկներ էին տեղափոխվել մեր թաղամաս ու ինձ դուր չէր գալիս այդ, բայց այդ երեխան ոնց որ իմ պատկերացումը հնդիկների հանդեպ փոխեց, բրավո, ինչ լավ է, ես շատ ուրախացա որ առաջին հերթին որ այդ ստերեոտիպը որ ես ինչ ազգը չեմ սիրում, այն ինչ ազգը կամ ինքը ինձնից տարբերա չեմ սիրում, այդ հաղթահարվել է ու ես չգիտեմ մեր առավելությունն է որ մենք 90% նույն ազգն ենք այս տարածքում ապրում, թե մեր թերությունն է, որովհետև շատ բաներում մենք չենք կարողանում զիջող լինել, չենք կարողանում ուրիշ մշակույթ ընդունող լինել, այդ բարդ բան է, այդ այսօրվա աշխարհի համար չմերվող հատկանիշը Էլտիկ ջան Վերջում ուզում եմ անդրադառնամ ինքնամեկուսացման այս շրջանին նանորի դեպքում ինքը հասկացավ վերանայեց ոնց որ թե ինքը ինչ արել ու հասկացավ որ շատ բան է արել իմ մոտ հակառակն էր ես սկզբից առաջին մի քանի շաբաթը բոլոր դասերը ասենց չէի հասցնում բայց ամեն ինչ փորձում էի անեի ու ոնց որ սկզբից ինձ շատ էր դուր գալիս ասում էի որ ես ավելի շատ բան եմ հասցնում անեմ ինքնամեկուսացման այս ընթացքում քան երբ որ դպրոց էի գնում իսկ հետո զգացի որ էլ չեմ կարողանում ոչ մի բան անեմ կողքից ավելացավ Mind Center-ը ու ընդհանրապես էլ ոչ մի բան չէի հասցնում կամաց դասերն էլ չէի հասցնում անեի մասամբ էի հասցնում մասնակցեի ու ինքնամեկուսացման շրջանի իրականում իմ համար ոնց որ հետընթաց էր ու ավելի քիչ բան եմ հիմա հասցնում, քան մինչև այդ էի ուզում ասել։ Դեք, բայց ինչի՞ց էր հետընթաց, օրինակ ինչն ես պակաս թողել, որ կուզեիր պակաս չմնար, կուզեիր անել, շարունակել, վերջացնել, ինչն էր, որ առարկան է, որ բաց է մնացել, Ոչ թե առարկան կամ ինչ որ չեմ ոչ թե ինչ որ կոնկրետ դպրոցի հետ կապված ինչ որ մի դաս, այլ այն որ ես ամեն առավոտ արթնանում եմ ժամը 10-ին կամ 11-ին ու հետո գնում եմ սկսում եմ հեռուստացույց նայել ոչ մի օգուտ չի տալիս հետո դրանից հետո ասում եմ վայ Mind Center-ի դասը պետքա սկսվի ես դեռ չեմ հասցրել պատրաստվեմ ու արագ բարձրանում իմ սենյակ երկրորդ հարկ որ պատրաստվեմ ու հետո օրվա վերջում մտածում եմ թե ես ինչ եմ արել ես նայում եմ որ ես արել եմ մենակ Mind Center-ի դասը որը ինչ որ կարևոր բան էր իմ համար իսկ մնացածը ուղղակի անիմաստ ժամանակ եմ անցկացրել իսկ երբ որ հաջորդ օրը մտածում եմ ես սենց չեմ անի հետո հաջորդ օրը ամենասկզբում սկսում եմ ինչ որ մի բան անել հետո կեսից նորից ամեն ինչ ոնց որ փոխվում է ու խնդիրը ոնց որ իմ մեջ է որը ես դեռ չեմ կարողանում հաղթահարել բայց հուսով եմ որ կարողանամ Իհարկե կարևորը խնդրի ձևակերպումն է երբ որ ձևակերպում ես այդ խնդիրը գիտես որ կա արդեն այդ խնդրի լուծումը խնդիր չի դառնում
արդեն գիտես ոնց պիտի լուծես, կիմանաս։ Էլ չեմ ասում, որ դու նանոր ունես կողքդ, չէ, ինքը օրինակ արդեն անցել է այդ փուլը։ Մեկ էլ ոնց որ ասում էր Եվան էր, չէ, ասում, թե բանն էր ասում, Անգելն էր ասում, Միսիրինան ասել է, երբ որ ձեզ հրավիրում են ժամը 11-ին դասի, այդ նշանակում է դուք ժամը 11-ին պիտի արթնացած լինեք։ Ճիշտ է, Միսիրինա։ Դա լավ մոտիվացիա չէ, որ արթնանաք։ Տեսա քեզ դասեր կնշանակենք, որ բոլորը դառնան մեզ համար, էլի, որ դու դասավանդ ես։ Ու քեզ համար մոտիվացիա կդառնա, որ դու ուզես չուզես օրդ լցնես։ Մենք էլ տենց շատ հարցեր չենք տա Տիգրանին, որ չձանձրացնենք։ Դու եկույցը մեկ բառով no comment։ No comments, ճիշտ է։ Շնորհակալություն ուշադրության համար։ Խնդրեմ։ Շատ հաճելի էր Տիգրան։ Տիգրանին ուրիշ ասելիք չկա երեխեք։ Նան ջան։ Նանոր։ Ես կասեի, որ չգիտեմ ինչի է Տիգրանը մտածում, նորմալ է ասած ես էլ եմ մտածում, բայց ես օրինակ Տիգրանին այնքան հարց ենք մենք տալիս, օրինակ հենց այդ evaluation-ի ժամանակ Տիգրանը շատ ահագին մեզ օգնեց։ Ու Տիգրան, կարաս ավելի էլի մի քիչ մտածես, որովհետև իրոք դու շատ բան ես անում։ Ճիշտ։ Լիդու բան չունես Տիգրանին ասելու, Լիդիա։ Ինքեր հասմիկ շատ հետաքրքիր էր, ես լսում էի։ Դե փառք Աստծո։ Եվ ջան։ Եվ Չէ, ես էլ չունեմ, համաձայն եմ բոլորի հետ, հետաքրքիր էր, լիքը բանը հասցրյանի Տիգրանը իր համար ասում է քիչ էր կարայի ավելին, բայց որ ներկայացնում է ահագին ունի աշխատանքներ կատարած, ոչինչ մյուս տարի ավելի շատ բան կանես։ Ոչինչ, հեսա կհաղթահարես ու այսօրվանից նկատի ունեմ առաջիկա շաբաթից, էլի ոչ թե հենց կոնկրետ այսօրվանից, որ այդ ավելի հագեցած կապրես, միշտ կա այդ բանը, որ հետո հետ ես նայում, տեսնում ես, որ մի բան ես արել։ Քո բախտը բերել է այնքանով, որ դու շուտ ես հետ նայում։ Տես արդեն դու ձևակերպեցիր, որ ես այսպես ասում եմ, ժամանակը կինո եմ նայում, որը ասեք 10 անգամ տեսել եմ։ Չէի ուզում խոստովանել, բայց ես էլ եմ մտածանում մեկ-մեկ լավ օգնում։ Հենց որ զգում եմ, էլ չեմ կարողանում ոչ մի բան անել, բայց անիմ իսկապես հետնել զգում եմ, դա չի հանգստացնում։ Դա նման է, որ ոնց որ տրանսպորտով երթևեկես եմ, որ ոնց որ ասում ես, ավելի ես հոգնում, քան եթե քայլելով ես գնում։ Այդպես է, նստել մի բան նայել կամ չնայել, ուղղակի սառել մնալ, երբ որ դա քեզ ոչ մի բան չի տալիս։ Բայց դա համաձայն եմ, որ խնդիր է։ Տիգրան, շնորհակալ ենք քեզ քո արածի համար, քո անելիքի համար, քո գոյության համար, որովհետև քո նման, Նանորի նման, Եվայի նման, բոլորիդ նման երեխեքը այն զարգացումն են, որ այս աշխարհը պիտի ապրի։ Այս աշխարհի փրկությունն է։ Ես դες եմ շնորհակալ։ Էդ էլ մեր մխիթարանքն է, չէ՞։ Միսիրինա, բան ունեիք էլի ասելու։ Միսիրինա։ Չէ, ռան անջատվել է երևի։ Չէ, չի անջատվել, չէ, բան չունեմ ասելու, պարզապես ամեն անգամ ես նշում եմ եւ սովորողների հետ այդ հանդիպումներին եմ մասնակցում, հիանում եմ մեր սովորողներով։ Ինչքան բան են անում, որ մենք դասի 45 րոպեի ընթացքում միևնույնն է չէինք կարող տեղը բերել։ Այո։ Կեցեն իրենք։ Ապրեն։ Եկեք հիմա լսենք 10-րդ դասարանցիներին, հա երեխեք։ Լիդիային առաջինը լսենք, հետո Հասմիկին։ Լիդիա ջան, կմիանաս անուշս։ Այո, իհարկե։ Ճիշտն ասած, ես շատ երկար եմ մտածել, թե այսօր ինչ պետք է ներկայացնեմ, ու մինչև այս վերջին պահն էլ ես չգիտեի ինչ անեմ, ոնց անեմ, բայց ես մի քանի բան եմ առանձնացրել, այսօր դրանք կներկայացնեմ, արդեն մնացածը պատումի մեջ կլինեն։
Չգիտեմ, այս 10-րդ դասարանում ես ինձ համար ձեռք բերում այն, որ ես դարձա ավելի պատասխանատու ու ավելի նպատակասլաց, ես պատասխանատու դարձա իմ դասերի նկատմամբ, որ հետ եմ նայում 9-րդ դասարանի, ես այդպիսին չէի, մի քիչ շատ ավելի ծույլ էի, այս տարի չեմ ասում ծույլ չեմ եղել, բայց փորձել եմ մաքսիմալ հաղթահարել ծուլությունս, որովհետև գիտակցում էի, որ դրանից հաստատ օգուտ չկա ու ինձ թվում է ինձ մոտ ստացվում է, ես չեմ կարող ասեմ, որ հասել եմ այն արդյունքին, որին ձգտում էի, բայց ես աշխատում եմ այդ ուղղությամբ։ Ինձ համար ձեռք բերում էր չգիտեմ, այն որ հենց մեկը կրթահամալիրի օգնությամբ, սենց ասեմ, ես դարձա ՄԱԿ-ի հայկական ասոցիացիայում կամավոր ու մենք այնտեղ փոքր խումբ ձևավորեցինք, էլի մեր կրթահամալիրից երեխեք կային 10-երից ինձ հետ, Տաթևը, Հասմիկ ու էլի մի քանի հոգի ու մենք ծրագրեր էինք ճիշտ է կիսատ մնաց այս ամեն ինչի պատճառով, բայց մենք ծրագրեր էինք կազմում էկոլոգիայի հետ կապված այդ ամեն ինչի օվկիանոսների աղտոտվածության տարբեր բաների ու ավագ դպրոցներ գնացինք Աշնանը, համ այստեղ մեր Բանգլադեշում, համ էլ արդեն կենտրոնում համայնքին դպրոցներ գնացինք ու խմբերով պրեզենտացիաներ էինք պատրաստել ու ներկայացնում էինք մեր տարիքակիցներին ու 11-րդ դասարանի աշակերտներին այդ էկոլոգիաների թեմաները, օվկիանոսների այդ աղտոտվածությունն էր, որ այդ պլաստիկ շշերը, այդ վերամշակումը, թե ինչը քանի տարում է վերամշակվում ու այդ ինձ համար մեծ ձեռքբերում էր, որ մենք հնարավորություն ունենք, թեկուզ ես իմ փորձով կիսվեմ իմ տարիքակցի հետ ու ինչ-որ օգուտ տամ, չգիտեմ։ Ու Իմիջիալոց Լիդիա, եթե դու կիսվես, դու չկիսվես, էլի իհարկե, եթե դու պատմես այդտեղ ինչ է կարել, ինչ մտքեր են ասունացել, ինչ լուծումներ եք գտել, մեզ էլ ավագ սերնդին էլ շատ օգուտ կտակ, որովհետև մենք սովոր չէինք, որ պլաստիկ գոյություն ունի, մեր կյանքի ընթացքում է դա ստեղծվել ու նույն հաջողությամբ էլ մենք չենք տեսնում, այդպես հստակ ինչպես դուք եք տեսնում, չենք տեսնում դրա վնասները, որովհետև մեր սովորելու, հետազոտելու, ամեն ինչ նայելու, ուսումնասիրելու, տեսնելու ժամանակն է անցել։ Եթե ժամանակ ունես, եթե պատրաստ ես, մի քիչ այդտեղ կմանրամասնես, Անուշս։ Փորձեմ։ Մենք միջև այդ դպրոցներ գնալը որոշում էինք, թե ինչ պետք է խոսանք, որ ոնց որ մեզ այդ աուդիտորիային հետաքրքրի ու որ գրավի էլի իրոք պիտանի լինի, մեր թեման մենք նախ առանձնացրել ենք, թե ապակին ինչքան ժամանակում է վերամշակվում այդ տոպրակները, պոլիէթիլենային, չգիտեմ, տարբեր բաներ, որոնք իրոք աղտոտում են մեր բնությունը ու պրեզենտացիայի միջոցով փորձեցինք ներկայացնել նույն այդ անգամ մի հատ շիշը, որ գծվում են ծովը կամ չգիտեմ ինչ որտեղ, որ ինչ վնաս է էլի հասնում, ամեն մեկը ասել է ոչինչ, մի հատ է ու երկրագնդի վիճակը թե ինչ է դառնում այդ ամեն փոքր բանով էլի վնասը իրոք շատ մեծ է, որ իրանք շատ դժվար են վերամշակվում ու մենք առաջարկեցինք սենց մի բան, որ ավագ դպրոցներում դնենք, մեր դպրոցում կա մենք հետ այդ օրինակը բերեցինք, հատուկ այդ տարաները, որտեղ պլաստիկը, թուղթը ու ապակին կարողանան առանձնացնել ու վերջում, երբ որ դրանք լցվեն, հեռախոսահամար էինք փոխանցել, որ իրանք զանգահարեն, տանեն դա վերամշակեն, որովհետև նույն այդ շշերի կրիշկաներից կափարիչներից, կափարիչներից, դրանք վերամշակելով տարեցների համար հենարաններ էին սարքում, ովքեր արդեն մեծ տարիքում խնդիրներ են առաջանում քայլելու հետ բանի հետ ու մենք փորձում ենք իրանց ինչ-որ կերպ մոտիվացնել, որ իրանք զերծ մնան էլի այդ համ քիչ օգտագործեն ու օգտագործելուց էլ նույնը իրանք տանը փորձեն այդ շիշը ապակին թուղթը գոնե այդ 3 բանը իրանք
տան ընդհանուր աղբից առանձնեն ու ուրիշ տեղ հավաքեն ու վերջում տանեն ու տան վերամշակման։ Հա, շատ հետաքրքիր է։ Լիդ, իսկ մերոնք մեր դպրոցում որ դրել եք հավաքվում, հա? Բավարար չափով հավաքվում, որ զանգեք կան տանեն։ Ճիշտն ասած, այդ դրսինում որ մեծ կա հավաքվում, բայց դե բացի շշերը շատ քիչ են, էլի, այդ ամեն աղբ կոպիտ ասած կա, բացի հենց դրանից ու համել ծրագիրը մեր կիսատ մնաց, մենք չհասցրեցինք այն ինչ պլանավորել էինք անել էս իրավիճակի պատճառով հասցնել մեր բանին, բայց ինձ թվում է եկող տարի կշարունակենք։ Հետաքրքիր է, իսկ եթե դուք օրինակ տես դու Հասմիկը Ներսիսյան, Մելինեն նոր այստեղ էր մի քիչ առաջ, թե չի միացել Մելինեին չեմ գրել, հա։ Բաններ էստեղ, տաթևներ չէ, ձեր խումբը։ Եթե դուք ինքներդ կազմակերպեք, ինքներդ ասենք հոլովակներ նկարեք ու սկսեք կրթել հանրությանը, հնարավոր բան է։ Գիտեք առաջին կրթությունը, որն այ դու ասեցիր ինչ աղբասես գցում են, չէ։ Առաջին հերթին ինչ աղբասես չգցեն, աղբը առանձնացնել կամ շշերը աղբից առանձնացնել, նշանակում առանձնացնել, ոչ թե հիմա այլ բերել աղբը լցնել դրանց վրա։ Ու դա կրթության պակասից է։ Պլաստիկներ, թուղթներ։ Ցավոք որ չկա։ Բա իսկ ո՞նց է պատկերացնում, դա ո՞նց պետք է լինի։ Ինձ թվում է Այդ մեր ժողովրդի մեջ նստած անկեր Հասմիկ ջան։ Իհարկե, բայց փողոցում քայլում ես, այսքան հորդորում են, որ քաղաքային տրանսպորտ մուտք միայն դիմակներով։ Էլի մեկա մարդիկ ճողոպրում են առանց դիմակի մտնում են, որը որ մի քիչ ժողովրդից է արդեն գալի։ Իհարկե, բայց եթե դու հասկանում ես պատասխանատվության ու գիտակցության վրա Եթե ամեն մեկը փոփոխությունը անհատից է սկսվում, մենք չենք կարող կանենք ու ամբողջից պահանջենք ինչ-որ մի բան, որովհետև մենք ենք մտնում այդ նույն հասարակության մեջ։ Փոփոխությունը անհատից է սկսվում։ Իսկ եթե ամեն մեկը ասի, դե ես ինչ, ամեն մեկ իր հերթին տենց ասելով, մենք ոչ մի հարցում, ոչ մի փոփոխության չենք հասնի։ Այ պետք է հասնել դրան, էլի։ Օրինակ ո՞նց անել, ոնց անել, որ մարդիկ անընդհատ զգան, որ իրենք այն կաթիլն են, որը կուտակվելով դառնում է ծով։ Ի վերջո ցանկացած ծով կաթիլներից է բաղկացած։ Հասնել գիտակցությանը կամ չգիտեմ ոնց անել, բայց ինձ թվում է ես էլ մի սիրին անել ու ձեր ուսուցիչներից շատերն էլ ասենք Գեր Մարթայի հետ եք այդ նախագիծը երևի անում, չէ՞։ Կլինի այդպես կամ ընկեր Էմանուելի հետ եք անում, չգիտեմ։ Ամեն դեպքում ձեր ուսուցիչներից որին էլ դիմեք, մի բան կմտածեն ու սիրով, մեծ սիրով կտարածենք ձեր արածը։ Կարելի է էլի դա անել։ Ես էլ այս ընթացքում մարդիկ դուրս են գալիս մաքրում են, մաքրողները հիմա մենակ առավոտյան չեն մաքրում, ամբողջ օրը մաքրում են։ Մի կողմից մաքրում են մարդիկ, չէ՞։ Մյուս կողմից մեքենայով գալիս է, այդ մեքենայից աղբը հանում է, թափում փողոց ու գնում։ Ես հասկանում եմ, որ բայց դա հենց մեր կրթության պակաս, մեր հանրությունն է նկատի ունեմ, հանրության կրթության պակասից է, անկիրթ ենք, ուրիշ կերպ ասած։ Լավ կներես ընդհատեցի քեզ։ Ահա։ Ջանա, ասա։ Ես մի բան էլ ասա։ Այդ ամեն չգիտեմ, պետք է այդ ամենը դաստիարակել մանկավարպետից, որովհետև արդեն ավակ ուզում դպրոցում արդեն ու լինում, հետո ով էլ դպրոցում չի հասցրել այդ ամեն ինչ սովորել, արդեն ավելի ավակ տարիքում, չգիտեմ, եթե այդ մանկապարտեզներում, նախակրթարաններում այդ փոքր երեխեքին արդեն իրանք ոնց որ սովորացնեն, որ թեկուզ այդ նույն աղբը, որ մի հատ անձեռոցիկա կամ տոպրակ փողոցում գետնին այդ գցել չի կարելի, արդեն ավակ տարիքում ավելի հեշտ կլինի, իրանք արդեն գիտակցաբար կմոտենան։ Սովորած կլինեն, սովորություն կդառնա, որ գետնին չի կարելի գցել, ոնց որ իրենց տներում գետնին չեն գցում, չէ՞։ Իհարկե։ Էլ անուշս։ Վերջինն էլ ասեմ, ու այն ձեռք բերում էր նաև ինձ համար, մենք
Miss Իրինայի հետ շատ ծավալուն նախագիծ սկսեցինք, որի մենք տենց էլ ցավոք ավարտին չենք հասցրել, բայց կհասցնենք։ Մենք մեր անգլերենի ընտրության խմբով սկսեցինք շատ հետաքրքիր դետեկտիվ ֆիլմ նկարել, որի ամեն մանրուքը մենք Miss Իրինայի հետ աշակերտներով ենք ամեն մի դետալը քննարկված է սցենարից սկսած, այնտեղ չգիտեմ թե որտեղ պետք է նկարենք, ոնց անենք ու ինքը իրականում միգուցե հեշտ է թվում, բայց շատ դժվար էր, որովհետև այն երեխեքը, ովքեր պետք է օրինակ նկարվեին կամ խոսքը սովորեին, միշտ չէր որ ներկա էին կամ չգիտեմ, հենց այդ ֆիլմի այդ նկարահանումների ընթացքում էլ պատասխանատվություն սովորեցինք, որովհետև ամեն մեկիս պատասխանատվության վրա շատ բան կար, եթե նկարահանվում ենք ստեղ կամ մեր խոսքը չգիտենք, մեկը չի սովորել, արդեն այդ օրը մենք չենք կարող նկարել, որովհետև խմբային աշխատանք էր ինքը ու թիմում աշխատելու հմտություններ եք սովորել, չէ՞։ Հա, նկարել ամեն կադրը, հետո որ դասերին մենք փորձեր էինք անում Miss Իրինայի հետ, մեր տեքստն էինք կարդում, հետո նկարում էինք, հետո պետք է այդ ամեն ինչը մեր ձայնագրված խոսքերը դնեինք վիդեոյի տակից, շատ հետաքրքիր ու բարդ նախագիծ էր, որը հուսով եմ մենք կհասցնենք ավարտին այդ եղանակային անդադար փոփոխումները, որ մի օր ուժեղ ձյուն էր, հետո անձրև էր, կարգ ու տարև, դրա համար իրոք շատ դժվար էր, բայց շատ հետաքրքիր էր ու ինձ թվում է արդյունքը կգնահատվի։ Իհարկե, անպայման։ Ես օրինակ հիմա ես անամպեր եմ սպասում, թե երբ է ձեր ֆիլմը լինելու։ Ես էլ էի ափսոսում, որ տենց կիսատ մնացա։ Բայց ոչինչ, մենք կհասցնենք, հանդիսում եմ։ Իսկ այդ ընթացքում ահագին բան միևնույնն է սովորեցիք, չէ՞։ Հա, իհարկե, համ լեզվի առումով շատ նոր բառեր սովորեցինք, որովհետև մենք ոնց որ լռության մեջ նկարում էինք, բայց հետո այդ տեքստը պետք է մենք վարժ սովորեինք, որ անեինք նկարահանման ընթացքում ու չգիտեմ, լիքը օգուտ է տվել այս ֆիլմի նկարահանումները ըստիս մեզ։ Համ էլ սովորեցինք թիմով աշխատել, միմյանց կարծիք լսել, որը իրականում դժվար է, որովհետև տարբեր ենք բոլորս ու ամեն մեկը մի միտք ունի, մի գաղափար ունի ու մենք ավելի միախմբված դառանք, սովորեցինք հարգել իրար, լսել դիմացինի կարծիքը, որը միգուցե չի համապատասխանում մեր հետ ու այդպես։ Այդ է կրթությունը, իսկ այն ինչ որ պակաս է մնացել կիսա դրանք միշտ էլ կլրացնեք։ Միշտ էլ եթե տենց չնստեք հեռուստացույցի առաջ ուղղակի անջատվեք, կհասցնեք, այսինքն եթե կարողանաք նաև մի կադր ու արդեն 5 շաբթի օր նկարեցինք դասի ընթացքում ու ուրբաթ օրը արդեն ասացին, որ մի շաբաթով դպրոց չենք գնալու ու արդեն մենք երրորդ ամիսը կլինի, որ տանենք ու մի շաբաթով դպրոց չեն գնում, հա։ Նանոր այստեղ ես, գիտես ինչ էի ուզում հիշեցնել, որ Նանորը անգիր սովորեց բանն, համ թարգմանեց այդ բանաստեղծությունը, համ էլ անգիր սովորեց ու բեմից արտասանեց անգլերեն, հիշում ես նա։ Հա։ Այդ էլ չէ, այդ քեզ ինչ տվեց, երբ որ անգիր ես սովորում, այդ ինչ է տալիս։ Տես օրինակ Լիդիան էլ էր այդ թեմայով խոսում, ճիշտ եմ հասկացելի։ Լիդիա։ Երբ որ անգիր ես սովորում, բառապաշարը հարստանում է, նա քեզ մոտ էլ էր այդպես։ Ճիշտն ասած, անգիրն ես չէի սովորել, որ անգիր պետք է սովորեմ, տենց չէի դրել։ Արդեն ուղղակի շատ ավելի հեշտ է ու շատ ավելի հավես է ստացում, երբ որ դու անգիր ես ասում։ Իսկ բառապաշարային չեմ կարող ասել, որովհետև անգլերեներ այդքան չգիտեմ։ Արդեն գիտեի, հա։ Այսինքն ոչ թե արդեն գիտեի, այսքան էլ չեմ օգտագործում, որ հասկանամ արդյոք ավելացել է բառապաշարի մեջ, թե չէ։ Բայց ուզում եմ ասեմ, որ մանավանդ որ իսպաներենից սկսեցի առաջի անգամ արտասանելը, ինձ թվում է, եթե ես օրինակ հայերեն մի բան արտասանեի ու եթե լավ չստացներ, ես շատ էի նեղվելու ու կարողա չհաղթահարվեր այդ իմ մեջի կոմպլեքսը։ Իսկ որ իսպաներեն էր, ես լիքը սխալներ արեցի, բայց ասեցի ու
հասկացա, որ ոչ մեկ էլ չի հասկանում ինչ եմ ասում։ Այդ լորկայի է, այս իսպաներեն լորկան ես կարդացել։ Ահա։ Ու դրա համար երկրորդն էլ եղավ, ու հուսով եմ արդեն հայերեն կարողանամ Իհարկե։ Լիդիան էլ Լիդիա։ Այո, ստեղ եմ։ Չգիտեմ, ես սրանք էի որպես իրոք այդ 3 կետը ձեռք բերում առանձնացրել, բայց եթե նայեմ, միգուցե էլի ինչ-որ բաներ լինեն նույն մեր գրականության ընթերցում այդ քննարկումներն էլ էր շատ մեծ ձեռք բերում, որովհետև անցած տարի այդ քննությունների պատճառով տենց գրականություն շատ չեն կարդացել, բայց այս տարի այդ բացը հնարավորինս լրացվել է, որովհետև մենք անդադ համ այս առցանց ուսուցման ընթացքում, համ որ նորմալ դպրոց էինք հաճախում, անդադ ընթերցում էինք, քննարկում էինք ու այդ ինձ համար իրոք մեծ ձեռքբերում է գրականության այդ ընթերցում քննարկումները, որոնք էլի տեղ ունեն ձեռքբերումների մոտ ինձ համար։ Իսկ տես Տիգրանն ասում է, որ գրականություն միջևեց չէր սիրում, բայց քննարկումները նպաստեցին, որ սիրտ չենց, մենակ քննարկումները չեն նպաստել։ Իսկ քեզ նպաստեցին, որ գրականության նկատմամբ ուրիշ վերաբերմունք։ Գիտես, ինչի եմ այդ հարցը քեզ տալիս, որովհետև ես այն տպավորությունն ունեմ, որ դու գրականությունը սիրում էիր, բայց համարում էիր, որ դասի ժամանակ պետք չի գրականությունից խոսել։ Չի, այդ տրամաբանությունը ես չէի հասկանում, որովհետև դու կարդում ես, դու կարդացել ես, ISS բաները կարդացել ես ու հետաքրքիր արտահայտվել ես, բայց դասի ժամանակ մի տեսակ ոնց որ թե անհավես էիր, հա։ Իհարկե վերջին ժամանակները շատ լավ էր, այն ինչ որ դու արել ես գնահատանքի արժանի է։ Չգիտեմ, ընկեր Հասմիկ, միգուցե սխալ եք նկատել կամ ես եմ վերաբերմունքն է ինչ հնարավոր է, որ իմ սպասելիքները քեզնից շատ ավելի մեծ են եղել, շատ են եղել, քան դու պատրաստ ես եղել արտահայտվելու։ Չգիտեմ ոնց է ստացվում, բայց դուք մեզ կարդալու հիմնականում մեծ մասը 98%-ն այնց բաներ եք տալի, որոնք եթե ինձ մի բան չհետաքրքրի, ես իրոք չեմ կարա կարդամ ու դրա շուրջ ինչ-որ կարծիք արտահայտեմ կամ խոսամ, բայց ձեր հանձնարարածները իրոք ինձ չգիտեմ, ինչ-որ մի բան կա, որ գրավում են, ինձ դուր են գալիս ու ես կարողանում եմ կարդալ։ Ես էլ սպասում էի, որ հիմա պիտի ասես դրանց մեծ մասը դուր չէր գալիս։ Չէ։ Ահա, շատ շնորհակալ եմ, ինչ լավ է, ես քար ընկավ ուսերիցս, լավ է։ Չէ։ Այն ինչ որ դու արել ես, իհարկե լավ էր, մակարդակ էր։ Ես հրապարակել եմ, ինչը որ հրապարակել եմ, ինչը որ դեռ չեմ հասել հրապարակեմ, խնդիր չի, բայց իսկապես երևաց, որ այն տեղը տեղին է, ամեն շատ լավ է։ Ինձ թվում է այսքան է, շատ շնորհակալություն նրանց, ովքեր լսեցին։ Մի քիչ շատ երկար խոսացի, բայց տեսերություն ստացվեց։ Շնորհակալ եմ։ Լիդիային ասելիք կա երեխեք։ Շնորհակալություն։ Լիդիային ով ինչ ունի ասելու երեխեք։ Նան։ Ես ասեմ։ Ասա։ Ուզում եմ ասեմ, որ շատ կարևոր բաներ ես անում, ապրես շատ լավ էր ու ոնց որ հենց ամենակարևորն էլ հանրությանը կրթելը, ոնց որ ամենակարևոր բանն է կարծում ինչ որ մեկին կրթելը, ամենակարևոր բանն է, որ մենք կարանք ընդհանրապես անենք։ Համաձայն եմ Տիգրանի հետ։ Էլ երեխեք։ Դե եկեք Հասմիկին էլ լսենք, հա, Հասմիկը այս տարի եկել մեր կրթահամալիր, տեսնենք ինչ տպավորություններով, ինչ ձեռքբերումներով կներկայանա։ Հասմիկ ջան։ Բարև ձեզ։ Ես Հասմիկն եմ, ավագ դպրոցի 10-րդ դասարանից ու սա իմ առաջին տարին էր որպես սեբաստացի։
Այս ուսումնական տարվա ընթացքում հասցրել եմ ճամփորդել, ինչը նախկինում այդքան շատ չէի անում, ունենալ նոր ընկերներ, մասնակցել տարբեր նախագծերի։ Կրթհամալիր մուտքս կայացավ երրորդյա դեպի Սևան ճամբարով ու կարծում եմ, որ դա առաջին ձեռքբերումն էր, քանի որ ճամփորդելից ես գտնում նոր ընկերներ։ Երրորդյա ճամփարի ընթացքում մի շարք մարդկանց հետ ծանոթացա, որոնք ավելի հեշտացրեցին իմ մուտքը կրթահամալիր, քանի որ արդեն գիտեի, որ շատ մարդկանց եմ ճանաչում ու կոմպլեքսավորվելու ինչ որ առիթ չունեմ։ Հետագայում մի քանի վայրեր եմ ճամփորդել Արարատը, Զարթյուղ, Մուսալեռ ու առաջին անգամ բարձրացել եմ Սար, Արալեռ, որը նույնպես համարում եմ առաջին ձեռքբերում, որ տվեց կրթհամալիրը։ Սովորելու առումով այս տարվա ընթացքում սկսել եմ ավելի շատ կարդալ, աշխատում եմ ամեն ամիս գոնե 4-5 գիրք կարդալ։ Իմ նախաձեռնությամբ կարդացել եմ 451 Աստղարենհայթի 100 տարվա մենություն Դորիան Գրեյի դիմանկարը։ Հիմա կարդում եմ Մեծ Գետսբին ու այս տարվա ամենալավ գիրքը, որ կարդացել եմ, ընդհանրապես կյանքիս ամենալավ գիրքը 1984 եմ համարում, որը գրվել է 1948 թվականին։ Գիրքը միաժամանակ եւ քաղաքական եւ մտավոր առումով շատ մեծ բան է տալիս, սովորեցնում է մարդկանց երազել մեծ, ասում է մտածել անելիքների ու հետագայի մասին, ու գիրքը կարծում եմ ահազանգ էր ամբողջ մարդկության համար հիմա էլ։ Ուսումնական երրորդ շրջանը հիմնականում հեռավար էր, սակայն դա չխանգարեց մեր ամենօրյա պարապմունքներին, հետաքրքիր էին անցնում բոլոր դասերը, սակայն առանձնահատուկ ինձ հետաքրքիր էր գրականության քննարկումները, որովհետև մինչև այդ մեղմ ասած չէի սիրում հայ գրականությունը, մտածում էի, որ շատ ատխուր, ամենտեղ լաց ու բողոք է, սակայն այս քննարկումների ընթացքում, երբ կարդացինք հայ հեղինակներին ու հատկապես ժամանակակից հեղինակներին, նրանց ստեղծագործությունները շատ թեթև ու հեշտ էին կարդալու առումով ու փոխեցին իմ կարծիքը հայ գրականության մասին։ Այս տարի հաջողություններից Թումոյում իմ հիմնական ուղղությունը ավարտեցի նոր մեդիան ու կվերջացնեի նաև ֆիլմերը, սակայն հեռավարի պատճառով չհասցրեցի։ Սկսել եմ ուսումնասիրել ծրագրավորում ու նոր օտարլեզու ֆրանսերեն, եթե անկեղծ դրանք երկուսն էլ հեշտ չէին տրվում ինձ, սակայն դա ավելի էր մեծացնում ցանկությունը հասնելու այն նշաձողին, որը ինձ համար տարվա սկզբում դրել էի։ Անձնական հաջողություններից վերջապես սկսել եմ շուտ արթնանալ, պլանավորել օրս նախապես, սովորել եմ ազգային երկու բառեր, չվախենալ նոր ծանոթություններից, սկսել եմ ավելի շատ լսել, կարդալ ու տենց սովորել անգլերեն, ավելի համարձակ եմ դարձել նոր որոշումներ կայացնելիս։ Կարևոր ձեռքբերում եմ համարում չվախենալ փոփոխություններից, ընտրություն կատարելուց, խիզախություն ունենալ կատարած ընտրության համար պատասխան տալուց։ Այս երբ մենք գտնվում ենք տանը, ինձ համար շատ կարևոր շրջան էր վերարժեքավորելու կյանքս ու հասկանալու ինչ անիմաստ բաների վրա է ծախսում ժամանակս։ Հիմա արդեն չեմ վախենում, եթե անկեղծ սխալվելուց, ամեն դեպքում կարծում եմ, որ 16 տարեկան եմ ու իդեալական տարիք է սխալվելու համար։ Ավելի լավ հիմա քան ուշ։ Հիմնական ձեռքբերում էր այդ ՄԱԿ-ի հայկական ասոցիացիայի երիտասարդական թիմի անդամ դառնալը ու դա կարծում եմ մի երկու հիմնական խնդիր վերացրեց մեջ։ Առաջինը դա խմբում աշխատելու ունակությունը, որը սովորեցի դրա շնորհիվ, ու երկրորդը վախ հաղթահարելը, այն է մեծ մարդկանց միջավայրում կարծիք հայտնելը, արտահայտվելը ու ելույթ ունենալը։ Այս տարի փոխվեց նաև դասի նկատմամբ մոտեցումս։ Հասկացա, որ բացի ստանդարտ ու ավանդական ձևերից կարելի է այլ կերպ սովորել։ Օրինակ կարելի է, չգիտեմ, ֆիլմ նկարելով անգլերեն սովորել, կարելի է բուրըն քննարկումով պատմության դասն անցկացնել կամ հասկանալ բանաստեղծությունը կարդալ ու հասկանալ ով է գրել առանց հեղինակի բոլոր ստեղծագործությունները անգիր իմանալու։ Նաև այս տարի հստակեցրի, թե ինչ մարդ եմ ցանկանում լինել ու իմ առջև դրել եմ մի քանի նպատակ հենց այս կարանտինի ընթացքում, որոնց պիտի հասնեմ 10 տարվա ընթացքում ու աշխատում եմ հասնել դրանց ամեն օր։ Այսքանը երևի։ Բրավո, շատ լավ է, շատ լավ է։ 10 տարի քեզ հետևելու եմ, տեսնեմ դրած այդ նպատակներ հասնում ես, հա։ Ես էլ։ Ապրես, հաշ ջան։ Ահա։ Բրավո։ Բրավո, չէ՞, մեծ Իրենա։ Դու էլ ապրես, չի կարողանում միանալ, ապրեք։ Ես բոլորին շատ սիրում եմ, հիանում եմ եւ միայն գովեստի խոսքերի են արժան, ընկեր Հասմիկ ջան։ Այո, ես Գեցեք, որ մեր սովորողներին ստիպեցիք սիրել հայ գրականությունը։ Իրենք սիրում են գրականությունը։ Ես էլ ինքն Հասմիկ։ Շնորհակալ եմ երեխեք ջան։ Առանց դրա ոնց էինք ապրելու մենք։
Իսկապես կյանքի իմաստը ձեր երջանկությունն է, այո։ Ընկեր Հասմիկ, որ այստեղ մի տենց արտահայտություն կա, չէ, generation gap, այսինքն սերունդների տարանջատումը, ձեզ մոտ կարծես թե դա չկա, որտեղ տեսեք ձեր ընտրած գրականությունը սովորողներին սիրով են ընթերցում։ Բրավո։ Հա, այդտեղ գաղտնիք կա, ուղղակի հիմա չեմ ուզում ասել։ Լավ, էդի դուք ինձ առանձին կասեք։ Առանձին կասեմ, հա։ Հենց այդ այլի որ չես տարանջատում, ամեն մարդ ընտրում է իր մակարդակինը։ Այ էտա։ Ու բրավո երեխեք ջան, իսկապես հիացած եմ ձեր սերնդով։ Ոչ թե նրանով ինչ դուք ինձնից եք սովորել, ինձնից այդքան բան չեք սովորել։ Եթե ես կարողացել եմ ձեր մեջ ինչ-որ մի բան բացել, ես արդեն երջանիկ եմ։ Իսկ տեսնելով ձեզ, ձեր հաջողությունները ու ձեր ձեռքբերումները, չեք պատկերացնի ավագ սերնդի համար այդ ինչ իսկապես երջանիկ պահ, իսկապես շատ հավես է։ Այսքան դու տեսնում ես, որ շարունակվում աշխարհը կփրկեն այս երեխեքը, իրանք չեն թողնի ինչ-որ մի հատ ախմախ վիրուս գա ու կործանի ամեն ինչ։ Կստեղծեն նորը։ Ունեիք երեխեք հարցեր Հասմիկին։ Հարցեր, ասելիք, Հասմիկին ունեիք երեխեք։ Ասել, որ շատ հետաքրքիր էր Հասմիկ։ Հետաքրքիր էր, չէ՞, լավ ինքը պատրաստվել էր։ Մերսի շատ։ Մարիամ ջան, այստեղ ես, բայց դու ձայն չես հանում։ Բան ունես ասելու։ Հա, կներեք, ես ուշ միացա։ Հա, հասցրեցի մենակ 10-րդ դասարանցիների խոսքը լսեմ ու շատ բան եք անում դուք ու այդ կամավորություններն էլ որ մասնակցում եք, իրանք շատ լավ են ու շատ բան են տալիս բոլորին, ես ուրախ եմ ձեր համար, դուք շատ մեծ գործ եք անում ու Նանորին էլ Տիգրանին էլ չասցրեցի լսեմ, բայց մտածում եմ, որ իրանք էլ լիքը ձեռքբերումներ են ունեցել ու լսեցի, որ Եվան ասում է Տիգրանը մտածում է, որ քիչ են, ինձ թվում է հիմա բոլորս ենք այս մտածում ու հիմնականում այս վիճակն է, որ հիմա բոլորս տանենք ու շատ պլաններ չեղարկվել են, բայց համոզված եմ, որ բոլորդ էլ շատ բան եք արել, ուրախ եմ բոլորիդ համար։ Քեզ համար էլ դու վաստակավոր բան ես, չէ՞։ Էկոլոգ ես։ Առաջինը դու ասացիր, չէ՞ որ շերը հավաքում ես։ Շատ հիացած ենք ձեզնով։ Միսիրինա ճիշտ եմ, չէ՞ ասում, հիացած ենք բոլորս։ Շատ ուրախ ենք, որ ձեզ նման սերունդ ունենք երեխեք, շատ ուրախ ենք։ Ապրեք դուք, շարունակեք այդ ոգով ու ամեն անգամ մի քայլը մյուս քայլի ոչ թե կողքը դրեք, այլ առաջը դրեք, առաջ գնացեք։ Գուցե չհասնենք ձեր հետևից, բայց դա մեծ խնդիր չի, կարևորը դուք առաջ գնացեք։ Երևի այսօր ավարտենք, եթե որևէ մեկը ասելիք ունի, խնդրեմ բացեք, ասեք երեխեք։ Եվ ջան, Նանոր ջան, ասեք։ Տիգրան, բան ունեիք երեխեք, Նանոր, Մարիամ, եթե ասելիք չկա երեխեք ջան, եկեք այսօր արդեն հրաժեշտ տանք իրար, հաջորդ շաբաթ Անգելինան, Գալստյան Մարինեն ու Նարեկը այդ 3-ը 4-ին չեմ հիշում 10-րդ դասարանցիներից ում եմ ասել, բայց կվերականգնեմ հիշողությունս ոչինչ։ Ու էլի շատ հետաքրքիր երեխեք են, այնքան կամ կարողա բանին, իրանց չեմ ասել, լավ։ Ամեն դեպքում էլի մեզ շատ հետաքրքիր բան է հանդիպում ասպասվում, հաջորդ շաբաթ երևի էլի այս նույն օրը կհանդիպենք, կզրուցենք։ Իսկ մինչ այդ մենք հանդիպում ունենք 8-երի հետ, Նանորն ու Տիգրանը թող մնան, մյուսներին ցտեսություն, լավ։ Լավ երեխեք։ Լավ եղեք, Շնորհակալ ենք շատ։ Ցտեսություն։ Ձեզ էլ շնորհակալ եմ, ապրեք երեխեք ջան, որ կաք։ Աստանավից սանջատենք, Նանոր ջան, Տիգրան ջան, դուք բանը պատրաստվել եք, ասումցի Դավիթը։ Ես մոտավորապես գիտեմ, թե ինչ եմ ասելու։ Ես մտածում եմ, որ դուք ոչ թե առանձին ժամերի ասեք, իրենք 8:45 րոպեանոց դաս են անում, այլ
45 րոպեի ընթացքում երկուսդ էլ ասեք ու ավելի շատ իրենց հարցերով դիմեք, ասենք Տիգրանը դասավանդման փորձ ունի, արդեն երևի գիտի ոնց անի, որ ինտերակտիվ լինի, հա, կա տենց բան։ Որինս փորձեմ։ Հա, ավելի շատ իրենց հարցերով դիմեք, ասենք եթե պիտի խոսեք, օրինակ նանորի վրա բերենք, հա, օրինակը, եթե պիտի կանանց մասին խոսես, առաջին հերթին իրենց ասա թող թվարկեն, օրինակ ինչ կին հեղին բաների են, հերոսների են հիշում իրանք հաստատ այդ 4 կանանց են հիշելու, չէ, ամենայն հավանականությամբ այդ 4 կանանց կհիշեն։ Մի քիչ որ ասես, բա որտեղից անասարն ու Բաղդասարը ծովինարին էլ կհիշեն, ճիշտ եմ ասում, նա։ Ծովինարին էլ կհիշեն, ու այդտեղ դու արդեն երևի պիտի հիշացնես Իսմիլ Խաթունին, դու պիտի հիշացնես, բա մենակ մերոնք կին ունեին, բա որտեղից էր, հա, Իսմիլ Խաթուն, ու Իսմիլ Խաթունը հետաքրքիր կերպար է իրականում, որովհետև ինքը լրիվ բացասական չես կարա ասես, քանի անգամ ինքը Դավթին փրկում է, ինքը Դավթին պահում է, չէ, այն որ ինքը իր երկրի համար եղել է պետական մտածողություն ունեցող կին, այսպես այսօրվա բառապաշարով ասենք, այդ իր մասին լավ է խոսում, ոչ թե վատ, չէ, ինքը ուզեց, որ իր երկիրը թագավոր ունենա ու ինքը ունեցավ Մելիքին, մհերից ունեցավ, հենց մհերից պիտի ունենար, որտեղ մհերը ուժեղ էր, չէ, ինքը ուզեց, որ ուժեղ ղեկավար ունենա իր երկիրը, ու Դավթին փախցրեց, թող գնա, դա անեց, արեց, որ չսպանի Մելիքը անընդհատ ուզում էր Դավթին սպաներ, չէ, ու չեն հիշելու իրանք իհարկե Չմշկիկ Սուլթանին, դու պիտի հիշացնես, դու ինքդ հիշում ես Չմշկիկ Սուլթանին։ Հա, այո։ Այդտեղ դու էլի հարցեր ես տալիս, բանի Իսմիլ Խաթունի, որ հիշացնես կհիշեն, բայց Չմշկիկ Սուլթանին իրանք տենց էլի, որովհետև անհասկանալի է, ոչ ոք չի ուզում ընդունի, որ Դավիթը ամուսնացած էր, բայց ամուսնացավ երկրորդ անգամ իր իսկական սիրո հետ, չէ, այո, ով էր Չմշկիկ Սուլթանը, ինչքանով էր ինքը դրական, ինչքանով էր բացասական, ինչ էր արել, արդյոք ինքը մեղավոր էր կամ ինչ ուներ, ասենք, թե Դավթի դեմ, ու ինչ ուներ մհերը, փոքր մհերը Չմշկիկ Սուլթանի դեմ, որ Չմշկիկ Սուլթանի երկիրը ավիրեց, մինչև վերջ ավիրեց, չէ, որպես հոր վրեժ։ Այսպես ասենք, բաներ կան, հատվածներ կան, որ դուք պիտի պատմեք, հետո հարց տակ, բաներ կան, որ դուք հարցեր տվեք, թող իրենք խոսեն, որ իրենք խոսում են, կան բաներ, իրենք այդ տարիքում երեխեքը շատ սիրում են ասել, իմ կարծիքով էս ինչ բան է, կարող է էս ինչ բան է, ու տենց անհիմն, մի ասեք սխալ է, ասեք, հա, կարա լինի, բայց ինչի վրա ես հիմնվում, որ դա ասում ես, որտեղ կարևոր է, որ արգումենտացիա անեն, այդ դասի հիմնական էֆեկտը նրանում է, որ իրանք սովոր են փաստարկներով խոսել, օրինակ դու ինչից ես եզրակացնում, որ էդը տենց կլինի, շատ դեպքերում կասեն, էդ իմ կարծիքն է, տենց ցածր դասարանի երեխեքը սիրում են ասեն, դե էդ իմ կարծիքն է, ոչինչ, թողը տենց ասեն, բայց մի անգամ, երկու անգամ, երեք անգամ ասում ես ինչից ենթադրեցիր, որը տենց է, իրանք հասկանում են, որ եթե իրանք ինչ-որ բան են ասում, պիտի իմանան նաև, թե ինչից իրանք ենթադրեցին։ Այդ արգումենտացիան իրանց համար էլ հետաքրքիր կլինի։ 45 րոպե ինձ թվում է երկուսով կհասցնեք։ Տիկես դու ինչ ես պատրաստել։ Ես սկզբից հիմա հենց դրա համար էի ուզում ասեի, նախ կարամ պրեզենտացիա պատրաստեմ, բայց ընդհանուր մտածում եմ ամենասկզբից նախ ներկայացնեմ, որ էպոսը ոչ թե մի հոգի է նստում գրում, այլ ամբողջ ազգի ոնց որ պատմությունն է ու ամեն մեկը իր բարեկամին է պատմում, իր երեխային կամ թոռանն է պատմում ու ամեն մեկը հետո մյուս սերունդին պատմելուց մի բան է ավելացնում ու շատ հետաքրքիր ոնց որ հոգեբանություն կա այդտեղ, հենց ժողովուրդը իր գլխավոր հերոսը հենց իրեն է ոնց որ ներկայացնում ու դրա համար շատ հաճախ ինչ որ հավաքական կերպարներ են լինում կամ հենց պատմական ինչ որ կերպարներ են լինում մեր բան էպոսների հիմքում ու ոնց որ մեկը ծովինարը օրինակ հենց իր անունից էլ տեսնում ենք որ ինքը բան ծովինար աստվածուհին կարա լինի եւ նաեւ հենց իր հայրը Գագիկ թագավորը որը եղել է ժամանակին թագավոր Գագիկ թագավորը ու տեսնում ենք որ ժամանակները խառնած են բայց տարբեր ժամանակներից տարբեր նշանավոր մարդիկ ոնց որ որոնք
ազգի համար կարևոր դեր են ունեցել, կարևոր դերեր ունեն նաև բանում էպոսում։ Հետո արդեն իրենց կարծիքով մի քանի հերոսներ թե ով է։ Ճիշտ է, Տիկ, դու այդ կարաս անես, բայց մենք չենք կարող հույսը դնենք նրա վրա, որ իրանք կիմանան ով է, օրինակ Գագիկ թագավորը ով է, օրինակ Քերի Թորոսի կամ բանի մեջ, այնտեղ բանը Թևատրոսի մեջ ով է թաքնված բան, բայց դու այդ բոլորը ներկայացնելուց հետո իրանց արդեն կարաս հարցեր։ Այդ որ օրինակ տեսնում եք, չէ, որ մի մարդ չի նստել գրել, երևում է, ինչի՞ց է երևում, որ մի մարդ չի, այտենց ինտերակտիվ այդ մակարդակում կարաս անես։ Հետո դու ինֆորմացիան տուր ու հետո նոր իրանց, օրինակ ում կերպարի մեջ հեչում եք տեսնում, որովհետև քանի որ ինքը մեր հատկանիշներն էլ են կրկնվում սերնդեսերունդ, չէ, պարտադիր չի որ դա լինի պատմական կերպար, բայց կարող լինի նաև պատմական կերպար։ Ուղղակի մենք չգիտենք իրանք պատմական կերպարները ինչ մակարդակով գիտեն։ Ու լավ կլինի որ իրանք ընդհանուր նայեն։ Դե նայեք, ասենք թե այդ հատկանիշները նաև մեր ժամանակներում մեր շրջապատում, մեր քաղաքական գործիչների եւ ոչ միայն քաղաքական գործիչների մեջ, որի մեջ ինչ հատկանիշներ եք տեսնում, որտեղ մեկ այդ հերոսների մեջ դրված են մեր ազգային հատկանիշներ, մեր ազգայինը մի քիչ շատ ենք ասում, տեղ լիքը վիճելու բան կա, բայց ոչինչ, ասենք մեր ազգային հատկանիշները։ Մեր մշակույթից ելնող հատկանիշներն ենք մենք դրանց մեջ դնում, չէ՞, որոշակի տիպի մարդկանց։ Ոնց եք երեխեք, ինչ եք կարծում, կստացվի։ Կստացվի, ես էլ եմ մտածում, որ կստացվի։ Ուղղակի Լիլիթի հետ երեխեքը չէին կարդացել, ընկեր Մարետը ջղայնացավ իրանց վրա, իրանք կարդացել են արդեն կամ թերթել են գոնե, ու տենց էլի ենթադրում եմ, որ կստացվի։ Մենք վաղը կհանդիպենք այդ երեխեքի հետ ժամանակակից գրականության շուրջը վաղը ժամը 12-ին։ Մյուս 5 շաբթի ձեզ հարմար է, մյուս 5 շաբթի դնենք թե մի քիչ շուտ դնենք, մի հատ դուք ասեք երբ է հարմար, կարող է 2 շաբթի է հարմար։ Տիկ քեզ երբ է հարմար։ Եթե այս ժամը 1-ին լինի, ինձ բոլոր օրերն էլ հարմար է։ Բացի չորեքշաբթիից ու ուրբաթից, այդ օրը մաթեմ ունեմ։ Չորեքշաբթին ուրբաթը, հա, ընդհանրապես դպրոցին էլ հարմար չի, որովհետև հանդիպումներ են լինում, դեռ շարունակվում են Տյարի հետ, բայց կարող է ժամը 12-ին լինի, 12-ը դժվար է։ Չէ, 12-ը լավ է։ 12-ը լավ է։ Եկեք 12 ժամը պահենք 12, օրվա համար կպայմանավորվեմ, ձեզ կտեղեկացնեմ, լավ երեխեք, եկող շաբաթ կամ չորեքշաբթի կլինի 12-ին կամ 5 շաբթի։ Չորեքշաբթի 12-ը քեզ խանգարում է, Տիգրան։ Չէ, չորեքշաբթի չեմ։ Դու ասեցիր ժամը 2-ին սկսվում 10-ը։ Ահա, եթե մենք 12-ին սկսենք, 1-ից 15 պակաս մաքսիմում 1-ին ավարտելու ենք։ Նենց որ կստացվի տենց։ Լավ երեխեք ջան, դե դուք էլ ակտիվ պահեք, ասա Անուշս։ Այդ անցման պահը ոնց ներկայացնենք։ Եսիմ դուք առաջինը դուք որոշեք էլի, ինձ թվում առաջինը նանորը խոսի ավելի հեշտ կլինի, նանորի հատվածը գնա, որ կանայք այս կինը ինչ է անում, մյուս կինը ինչ է անում, կանայք միշտ լավն են, իսկ դու հիշում ես, որ բաները կանայք բոլորը կախարդուհիներ էին, և դեղցուն ծամը, և մյուսը, ինչ էր անունը, խանդութը կախարդուհիներ էին, հետո հիշում ես, որ իրանք էին առաջարկություն անում տղամարդկանց, երազում տեսել էին, համբավը լսել էին, մեկը նամակ է գրում, թե արի ինձ տար, մյուսը գուսաններին, աշուղներին ուղարկում, ասում է գնացեք երգեք թող կան, ահա, բայց մեկը այդ կանայք որ գնում են, իրանք փորձություն են անցնում, չգիտեմ դեր պիտի սպանեն 40 փահլևաններին պիտի հաղթեն, 1000 ու մի բան էլի, այդ ամեն ինչ, այսինքն կինը ճիշտ է ինքը ընտրություն է անում, բայց ինքը տենց հեշտ չի դառնում նրա կինը, իրանք պետք է հաղթահարեն ու պետք է իրանք այդ ցույց տան, որ արժանի են, ապացուցեն, որ իրանք արժանի են, մենակ արտաքինով չեն կամ իրենց համբավի տերն են, մենակ Գոհարն է, Գոհարը փոքր մհերինն էր, հիշում ես,
որ հայրն ասում է, լավ, դու որ ուտա, դու դավթի տղան ես, արի գնացինք, դու իմ աղջկա հետ պիտի ամուսնանաս, բայց Գոհարը ինքն է կազմակերպում ըստ բանի, էլի, գիտեք, որ բազմաթիվ տարբերակներ կան, մենք խոսում ենք համահավաք բնագրի, մենք դու Տիգրանը կարա այտենց ընդարձակ ասի ավելի շատ։ Համահավաք բնագրում տենց է Գոհարը ինքը սաղավարտ բան է դնում, հագնում է տղամարդու շորեր, ու ասում է սպասի դու Գոհարին արժանի ես, որ եկել ես Գոհարի հետ ամուսնանաս, փորձության է ենթարկում։ Այդ կռվի ժամանակ դիմանում է, մենք հիշում ենք, չէ, որ Մհերը Սասնածոր էր, այդ ուժը ուներ մեջ ինքը, ու այդ ուժով չգիտեր, որ իր դիմացինը կին է, ինքը այդ ուժով կռիվ էր անում, ու մենակ կիներ դրա համար անկնում, գլխից սաղավարտ իջնում, դուրս է գալիս, մազերը տեսնում է, հասկանում է, որ կինը առյուծ է, եկ թե որց, ու հասկանում է, որ բան է, այդ էլի կնոջ կերպարը։ Կա ինչ-որ մի բան, որ կարամ օգնեմ երեխեք ձեզ, որ հետաքրքիր դարձնենք։ Ընդհանրապես կին ինչ է նշանակում, մի հատ բանի մեջ նայեք, կին պետք է նշանակի հող, պետք է նշանակի կինը, պետք է նշանակի արդյունքի աղբյուր։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, տարերքների հետ կապված, բանը ոնց որ կնոջ իգական տարերքները հողը եւ ջուրն են, արականը կրակը եւ օդը, որ վերև են բարձրանում, հողն ու ջուրը ներքև են։ Ու հետաքրքիրը գիտեք որն է, որ կանայք են, միշտ կանայք են ակտիվ այդտեղ եւ իրենց ուժը ստանում են ջրից։ Այսինքն մենք այստեղ մայրիշխանության աղբյուր ունենք, բայց այդ երեխեքին ասեք, չգիտեմ, իրանք այդ ոնց կընկալ են։ Ու հեթանոսությունը այդ կրակապաշտությունը մեջը կա, որովհետև իրանք ջրից ստեղծված ձիուն, ջրից ստեղծված, իրենց ջրից ստեղծված բանին, տողերի մեջ անընդհատ գնում է, այնոնք հրեղեն էին, հրեղեն նշանակում է կրակից ստեղծված, բայց հրեղեն ասելով իրանք ունեն ի նկատի ունեն կախարդական։ Տեսեք բառապաշարի մեջ եկել է հրեղենը, որը կրակի պաշտամունքն է, չէ, ու բայց կա հետը նաև ջրի պաշտամունքը։ Ջուրը կխմես, ջրով կլվաս, ջուրը, չգիտեմ, ջրից կստեղծվես, ջրից դուրս կգաս, կհզորանաս։ Կա նաև ջրի պաշտամունքը։ Ու Հայաստանի նման սակավաջուր, մեր ջուրը որակյալ է, բայց քիչ է։ Այս սակավաջուր երկրի համար հատուկ աստվածություն կար ջրի։ Ծովի նարն էլ որ ասում եք, երեխեք, նար նշանակում է ծովի դուստր, նար։ Այնպես որ ջրի պաշտամունքը, հա, ջրից են ծնվում, չէ, տղաներն էլ։ Այնպես որ բան է, այդ կա, հա։ Ինչքան ուշադիր նայենք, ինչքան շատ նայենք, էպոսում այնքան շատ բան են գտնելու, ձեզ ավելորդ չի կարդացեք, ինչ իմանաս, մեկ էլ տեսար գրականության քննությունը եկող տարի տվեցիք Սասնածռերից, երեխեք ամենաշատ հարցերն են։ Մի 20-30 հարց մենակ Սասնածռերից է։ Մանավանդ որ հետաքրքիր է։ Կա էլի բան, որ կարող եմ ձեզ օգնել կամ օրվա համար կպայմանավորվենք, ժամի համար պայմանավորվեցինք, երեխեք ջան, լավ եղեք, կհանդիպենք դեռ, պաչիկներ ձեզ։ Ստեսություն։